Միայն հաջորդ տարի մոտ 500 կիլոմետր դաշտամիջյան ճանապարհ ենք պլանավորում կամ նախագծել կամ դրա մի մասը կառուցել։ Կան միջհամայնքային ճանապարհներ, հանրապետական նշանակության միջազգային, այսինքն բազմաթիվ ծրագրեր կան, որոնց մի մասը նախատեսված չէր, մի մասը նախատեսված էր, մի մասը ընդհանրապես կան խնդիրներ են առաջանում, պլանավորում ենք այդպես անել, այնպես որ պրոցեսը անում ենք։ Հիմա Որոտան, Բարսավան, Շուրնուխ, բոլոր այդ համայնքների ուղղությամբ հենց այս պահին շինարարներն աշխատում են, ճանապարհները հնարավորինս բարեկարգում են, խոսքը այլ ճանապարհների մասին։ Ինչ է խանգարում ավելի շուտ անել այս գործընթացը, չէիք նախատեսում, որ լինի ցեզ։ Բավական վաղուց սկսել ենք անում ենք։